ամեն ակնթարթ, ամեն երկվարքյան մահ հետապնդեր է մարդուց, բայց այս ծնունդով այդ մահվան հետապնդումը պարտություն կրեց։ Շնորհավոր սուր ծնունդ, շնորհավոր սուր ծնունդ, հրեշտակած միացած եկ ծնձանք ու երկենք, շնորհավոր սուր ծնունդ, շնորհավոր սուր ծնունդ, հրեշտակած միացած եկ ծնձանք ու երկենք, շնորհավոր սուր ծնունդ, շնորհավոր սուր ծնունդ, ողջ երկիր թող ծնձա, շնորհավոր սուր եկեք արձականքենք, հրճակենք շնորհավոր, շնորհավոր սուր ծնունդ, շնորհավոր սուր ծնունդ, հրեշտակած միացած եկ ծնձանք ու երկենք, շնորհավոր սուր ծնունդ, շնորհավոր սուր ծնունդ, ողջ երկիր թող ծնձա, շնորհավոր սուր ծնունդ, Արկեստեր, քո ծնունդիդ համար, քո հրաշք մեծ հզոր, պատվական ծնունդիդ համար, Հիսուս, եկեք արժեք տանք Քրիստոսի ծնունդը, արժեքավոր ենք այսօր մեր կյանքերում մեջ ավելի եւ ավելի, հալելույա, ոչ թե սովորական տոնը լա այսօր, այլ լա իսկական պաշտամունք, Սե դեր օգնեի ինձ, որ քո ծնունդիդ արժեքը երբեք ու երբեք չգործվի իմ կյանքիս մեջ, այն դեր Հիսուս, հալելույա, بيقول بحبك كتير
قلب الشر تعلب فاضل الروح قام يسوع Ողջ բարք տիրոջը Բարք տիրոջ եկեք բարձր ծափարենք Հալելույա մեր փրկիչը ծնավ Հիսուս ծնավ եւ հայտնեցավ Բարք ես Տեր Եկեք աղոթ բարձրացնենք Մեր ձերքերը բարձրացած դեպի երկինք ասենք Տեր իմ Աստված շնորհակալ ենք Հայր Աստված որ Հիսուսին ղրկեցիր որ Տեր քու որդին եկավ այս աշխարհ մարմնացավ խոսքը որ Տեր այդ ծնունդով մեծամեծ ծնունդները լան այդ ծնունդով մեծամեծ հրաշքները լան նշանները լան Տեր երկնքի մեջ եւ երկրի վրա այդ ծնունդով մենք փրկվինք մեր Աստված այդ ծնունդներ երկար սպասված հրաշքներու հրաշքը որ եթե չլար կործանված էինք մենք, բայց Տեր դու ողորմած, սիրող, կտարած, զորավոր Աստված ես։ Եվ ուղարկեցիր քո միածինը։ Դու ծնար եկար այս աշխարհ Հիսուս, թողելով փառքը երկնային, գահը երկնային, եկար մարմնացար մտար մարմնի մեջ, մարդկային մարմնի մեջ, Տեր ապրեցար որպես կատարյալ մարդ, 100%-անոց մարդ։ Մարդկային ցավերը քաշեցիր վերջնա, տարապանքը քաշեցիր Տեր ընտիր գտնվեցար հիմա է երկինքը հայր Աստծո աջ կողմը նստած ես հալելույա ողջ փառքը քեզ հալելույա փառք Տերերու Տիրոջը ես կխնդրեմ կարճ ժամանակով նստիկ սիրելներ գիտեք ոչ մեկ վստահ չէ Քրիստոսի ծնունդը երբ է եղած ոչ մեկ հստակ օրը հայտնի չէ եթե Աստված Իր սուրբ խոսքի մեջ հստակ չէ գրած։ Չէ ներշնչած։ Ուրեմն, այդքանալ կարևոր չէ ճիշտ օրը, ժամը, համաձայն եք։ Չէ գրված հոստեղը, բայց կարևորը, որ գրված է, որ ծնավ։ Ինչ գսեք, կնանք ամեն օր տոնենք։ Մենք միշտ ծնունդը եւ մահը, որ մեր կյանքի մեջ երկու ամենամեծ հրաշքներն են, մենք միշտ կտոնենք։ Տոնե ասի, եւ ամեն օր հնարավոր է տոնել։ Ամեն օր կրնանք մենք տոնել։ Ալա գուզենք օգոստոսի 1-ին գիվիճապանեն մեկը գսե օգոստոսի ադեն եղել է ծնունդը մյուսը գսե սեպտեմբերին եղել է մյուսը գսե հունվարի 6-ին եղել է մենք գսենք ադի մյուս ամբողջ եվրոպան գսե 25-ին եղել է լսեք անձնական կարծիքս պիտի չսեմ երբ եղել է բայց կարևորը եղել է մեր փրկիչը ծները այս աշխարհ եկել է գիտնականներն ալ փաստեր են ատ ամեն ինչը Փաստված է ամեն ինչը որ Հիսուս Քրիստոս անունով մարդ եղեր այս աշխարհի վրա։ Այդի ամենակարևորն է։ Պատմական անձ է, ոչ միայն պատմական, այլ իր պատմության այս երկրագունտի վրա եղած պատմության վերջնալ փառայեղ եղավ։ Չեղավ մյուս մարդոց պես, որ մեռնի եւ թաղվի եւ մնա հոնդեղը փդի։ Այդպես չեղավ։ Մեր Տերը չմնաց գերեզմանի մեջ։ Մեր Տերը չմնաց խաչի վրա։ Մեր Տերը հենց հիմա ողջ է, մեր աղոթքները գլսե, ինքը ամեն ադեն մեզի հետ է։ Հալելույա! Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Ամեն։ Տեսեք, Քրիստոսի ծնունդեն առաջ արագ-արագ կարդամ, տեսեք ինչ մարգարեացվեր է եւ ինչ հրաշալի է, բայց այնպես խավար պիտի չլա։ Հիսուսի ծնունդի հետ կապված է Եսայա 9:1-7։ Եսայա 9:1-7։ Բայց այնպես խավար պիտի չլա, ինչպես նեղության ժամանակը։ Երբ ժամանակին անարգեց Զաբուղոնի երկիրը,
ու Նեփթաղի մի երկիրը։ Հապա վերջին Ադենը պիտի փառավորեց ծովուն ճամփան։ Հորթանանի Անտիի կողմը հեթանոսներու Գալիլեայն, նույնիսկ տեղը կսե թե ուր պիտի լա հրաշքը, որ կսե որ հեթանոսներու Գալիլեան։ Խավարի մեջ պտտող ժողովուրդը մեծ լույս տեսավ։ Այնքան հզոր խոսք է։ Երևակա եք, մենք Լիբանան ապրող մարդիկը շատ լավ գասկնանք ինչ է լույսը։ Համաձայն եք թե չէ։ Պահմը, որ ոչ այդքան անսպասելի, հոսանքը կերտա, չէ՞, լույսը կերտա, ինչ կլանք, ասասե վիճակը, չէ՞, գբորանք իրար, ուր է հերացայնը չկա, ուր է ասի չկա, անի չկա, չէ՞, հիմա սիրելը բզդիկ բամմն է, ասի ֆիզիկական լույսի մասին է խոսքը, բա որ գսե ոստեղը խավարի մեջ եղող, այսինքն չարչարված, անհույս, անլույս, իրավիճակ եղերը ու հանկարծ այդ անհույս եւ անլույս իրավիճակի մեջ լույս մծակեցավ, հույս մ առաջացավ ժողովրդի մոտ, բամը պիտի փոխվի, բամը պիտի կատարվի, ու տեսեք գրված է, խավարի մեջ պտտող ժողովուրդը մեծ լույս տեսավ, մահվանը ստվերի, գիտեք, ստվերը հիմա լույսերը շատ է հոստեղը, ստվերը քիչ է, բայց միևնույն է կա, մահը ստվեր ունի, այսինքն կամած կամած որ գուկա իր ստվերով, ես չեմ վախցներ, այդ ֆիլմերում ասին չի խոսքը, բայց մահը անընդ այդ ստվերի պես, ինչպես է որ դունգերտա ստվերը հետևեդ կերտա, չէ՞, դունգը շարժի ստվերը դա կշարժի, մահը այդպես հետաբնթեր է մարդոց, ամեն ակնթարթ, ամեն երկվարկյան մահ հետաբնթեր է մարդոց, բայց այս ծնունդով այդ մահվան հետաբնտումը պարտություն կրեց։ Գլսեք թե չէ, գրված է, խավարի մեջ պտտող ժողովուրդը մեծ լույս տեսավ, մահվան ստվերի երկիրը բնակողներուն լույս ծակեցավ, այսինքն գարձես թե մահը յետևեդ գուկա ու հանկարծ լույս գուկա ու այդ ստվերը չկա, այսինքն մահը չկա, մի կատ պատկերացուցեք ինչ կրնա տեղի ունենա ստվերի համար ամենամեծ ճշնամին ինչն է, լույսը, ու այս լույսը ոչ ֆիզիկական, այլ Հիսուս Քրիստոս լույսը եկավ եւ անչատեցած ստվերը մեզ մե, որ մենք մահվան չհավատանք, այլ կյանքին հավատանք, հալելույա, փառք Հիսուս Քրիստոսին։ Եվ տես, միայն ադորմով չբավարարվեցավ, քսե ազգը շատ ծուցիր, անոր ուրախությունը մեծ ծուցիր, ոչ միայն մահեն ազատեց, այլ ազգը շատ ծավ, ուրախությունը շատ ծավ, անոնք ու արչևդ կուրախանան հունցքի ադենի ուրախության պես, չկա ավելի հզոր ուրախություն, երբ որ արդեն դուն գհնցես, բարիք ես ցանած ու բարիք կհնցես, ավար կբերես, հունցքի ուրախությունը, ես ինքս քյուղ ծնած դղայ եմ, գիտեմ ինչ սերը, որ երբ որ արդյունքը գոհացնող կլա, ժողովուրդը ուրախությամբ գուկա, հնցած այդ բերկրանքին չափ ու սահման չկա, գլսեք թե չէ, ադ է, որ բամը ցաներես ու գնցես, օրինակ քու երեխայի կյանքի մեջ բամը ցաներես ու գնցես, հնցել են լավ բան չկա, համաձայն եք թե չէ, ցանելը գրնալալ ուրախությունով, տխրությունով լա, բայց հնցելը ուրախությունով, հիմա ոս կսե որ անոնք քու արջև այդ կուրախանան հունցքի ադենի ուրախության պես, ինչպես կցնցան անոնք որ ավար կբաժնեն, վասնզի Մատիամի օրվան պես անոր ծանր լուծը եւ կրնակին գավազանը եւ անոր վրա բռնությունը նողին ցուպը կոտրեցիր, այսինքն ծանր լուծի տակ եղած ժողովուրդն ալ մեղքի ծանր լուծ, լա տարբեր տեսակի ծանր լուծեր ամենը կոտրվեցան, փշրվեցան, պատկերացուցեք բեռնավորված մեկը գերտա բեռը վրա են գանես, ինքը թեթև կմնա, ահա թե ինչ էրավ Հիսուսը մեր յանքի մեջ, ամեն ինչ չափ խնդիրը լա մեր յանքի մեջ, մեկ հատ նայինք խաչի վրա կատարվածին, Հիսուսի ծնունդին, իր մահին ու հարությանը, ամեն ինչ կհասկանանք, օ Հիսուս, դու ամեն ինչ իր մեր փոխարեն, փառք ես Տեր։ Ու հիմա ամենահրաշալի բանը, որ գսե, քանզի շարաշունով պատերազմողներում բոլոր զենքերը եւ արունաթաթախ հանդերձները պիտի այրին եւ հրոջ արակ լան, այսինքն խաղաղություն, խաղաղություն, Սուրբ Հոգու խաղաղության մասին կխոսի ոստեղը, վասնզի մեզի մանուկ մծնավ, մեզի որդի մտրվեցավ եւ իշխանությունը անոր ուսին վրա պիտի լա, անոր անունը պիտի կոչվի սքանչելի, խորհրդական կամ խորհրդակից, հզոր Աստված, հավիտենականության հայր, խաղաղության իշխան, որին հլա ողջ փառքը, պատիվը եւ գոհությունը, հիմա եւ միշտ, հավիտյանս հավիտենից, ամեն։ Գիտեք ինչ նվեր ունի մեզի տալու Հիսուսը, ինչ նվեր ունի մեզի տալու Հիսուսը, հավիտենականությունը, հավիտենականության հայր, պատկերացնենք ինքը հավիտենականության այդ բանը տվավ մեզի, եւ ես գուզեմ մեկ հատ դեղը կարդամ Հովանես ավետարանի 3:1-6-ի մեջ, որ հասկանանք Հիսուս Քրիստոսի ծննդյան նվերը ինչ մեծ բան մներ մեզի համար։ Եկեք կարդանք, հոսքս է որ փարիսեցիներեն մարդ մկար Նիկոդեմոս անունով, որ հրեա իշխան մներ, ասի գա գիշերով Հիսուսին եկավ եւ ասավ անոր,
Ռաբբի, գիտենք թե դու աստուծո մեջ վարդապետ եկած ես, ասենք ուսուցիչ ես եկած։ Դեռ չի հասկանար, միայն Հիսուսին պատկերացնեմ, որ հա, այն ատեն կային, օրինակ, ասենք թե 600 մոտավորապես 400 տարի լրություն եղավ, բայց ուսուցիչներ գուկային, Հովանես Մկրտիչը կար, Ատկի առաջ Մարկարեները գուկային, չէ՞։ Միշտ հրեա ժողովրդի մեջ այդպիսի մարդիկ կծնեին, աստուծո մեջ եկած։ Հիմա Նիկոդեմոսը կգարձե, որ ինքը հերթական վարդապետներէն մեկն է։ Գուկային եւ կխոստովան իր բերանով, որ գիտենք դու վարդապետ մարդ ես, եւ վրացները տեսել են։ Վասնզի մեկը չի կրնանել այն հրաշքները, որոնք դուն գնես։ Եթե Աստված իրեն հետ չլա, Եղիան հրաշք կրեր է թե չէ։ Մարդ հարություն տվեր է Եղիան։ Այո։ Այո, երեխա հարություն տվավ։ Նախ եւ առաջ կինը չբերեր։ Չեր կրնար երեխա ունենալ։ Եղիան այնպես հրավ, աղոթեց, երեխա ունեցավ։ Հետո այդ ծնած երեխա մահացավ։ Այդ կինը սա լավ էր, որ չաղոթեր, ինձ համար երեխա չունենայի։ Բայց մահացավ, որով դե վիշտ եղավ։ Գլա չէ մեր կյանքի մեջ, որ ասենք երանի չլար։ Աս եղած են ինչ հասկսանք, չէ՞։ Այդպիսի բան եղավ, Եղիան հարություն տվավ։ Հիսուսնալ հրաշքներ, այնպես չէ որ ասի նոր էր աս բաները։ Եղիայի ատենալ կար, այսինքն Նիկոդեմոսի համար լսված բաներ էին։ Լսված էր, ու տեսեք շարունակությունը։ Դուն չես գնա հրաշքներնես, եթե Աստված քեզ հետ չլա։ Պատասխան տվավ Հիսուսի եւ սավ անոր։ Այ ասի է նորը, ուշադիր լսեք։ Ճշմարիտ, ճշմարիտ կսեմ քեզի, եթե մարդ մնորեն չծնանի։ Ասի նոր բան մնա։ Մեկը նորեն պետք է ծնանի։ Եթե մեկը նորեն չծնանի, չի գրնար Աստծո թակավարությունը տեսնել։ Օհո։ Նոր բանը, այնպեսի մեկում համար, որ գիտե ամեն ինչ, որովհետև Հիսուսը հիմա գսե։ Նիկոդեմոս սավ անոր, զարմացած վստա։ Ինչպես կրնա մարդը նորեն ծնանի։ Որ ծերացած է։ Հնարավոր բան է, որ նորեն իր մոր որովայնը մտնե եւ ծնանի։ Հիսուս պատասխան տվավ, ճշմարիտ, ճշմարիտ կսեմ քեզի, եթե մարդը ջուրեն եւ հոգին չծնանի, չի կրնար Աստծո թակավորությունը մտնել։ Մարմինեն ծնածը մարմին է, հոգին ծնածը հոգի է։ Դու մի զարմանար, որ քեզիսի պետք է նորեն ծնանիլ։ Հիմա հարցումը, մենք ժողովուրդ ենք, որ գիտենք չարչարանքն ինչ է։ Միտքերու չարչարանքը գիտենք ինչ է։ Մեր կյանքի մեջ եղած փորձանքներն ու փորձությունները շատ լավ գիտենք։ Եղեր է մեր կյանքի մեջ, որ մենք ասենք, որ Երանի ասանք նորենը սկսեր ամեն ինչ։ Երանի նորեն։ Եղեր այդպեսի բան թե չէ, որ եթե իդ դարձնեն, նույնիսկ մտածեր ենք, այսինքն նույնիսկ ռեժիսորները, այդ սենարիո գրողները մտածեր են ֆիլմ հանեն, որ ինչ որ սարկ մը գլա, որ կյանքը իդ կդարձնե քիչմը։ Գերտակսես, այ Երանի այն ատենը կար, ես ասանք կնեի, անանք կնեի, անանք կնեի։ Երանի, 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 բայց այդ Երանին դժբախտ Երանի է, որովհետև գիտենք, որ այդպիսի բան հնարավոր չէ։ Դու չես կրնա երիտասարդանաս, դու չես կրնա երկեր կա, չէ՞, հայկական, ասանք, վատ, ինձ մի արակ ասավ քվիրիկը։ Էլ չեմ լինի ես 20 տարեկան։ Բայց աս խոսքով Հիսուս Քրիստոսը գուզե քեզիս էլ ոչ թե դու նել չես լինի 20 տարեկան, այլ դու գլաս 0 տարեկան։ Գլսես թե չէ, 0 տարեկան։ Ինք ինչ պարգևեց մեզի։ Վերստին ծնունդ, ամեն ինչ նոր, հիներն անցան, ամեն բան նոր եղավ։ Հալելույա։ Ասի հույս է ցեզի, ասի լույս է ցեզի։ Եթե անցած տարի օրինակ ասենք, թե դու ապրել ես խավարի մեջ, նոր բան մը եղավ, որ դու նոր ծնանիս, նորը սկսես մտածել ուրիշ բանի մասին, որովհետև քեզի Տերը նոր բան մը տվավ։ Բոլոր ծերերը, եթե ծեր մարդիկ, ծեր բառը վատ բառ չէ, ասենք ծերերը ու փառք կա, արդայդությունը կա այս գրքի մեջ, գսե որ ճերմակմազերով մարդուն դիմաց գեցիր, ոդկի գեցիր, գիտես գսե ծերությունը նաև իր փառքն է, որ անցեր է եւ այլն, բայց նույնիսկ ծեր մարդը թող իրեն երդասարտը սկա։ Գլսեք թե չէ, Հիսուսի ծնունդով։ Ասե հետս միասին։ Հիսուս Քրիստոսի իմ տիրոջ ծնունդով ես նորեն ծնա։ Նորեն ծնա։ Հիներն անցան։ Ամեն բան նոր է։ Նոր հայացք, նոր կյանք, նոր մակարդակներ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Եվ բոլորս ասինք ամեն։ Հալելույա։ Ես չեմ զարմանար, որ Քրիստոսի ծնունդը
նոր տարվա հետ կապեր են։ Ես չեմ գիտեր ովքեր կապեր են, հին եկեղեցականները կապեր են։ Բայց գիտեք ինչու, նոր խորհուրդ, ինչ որ սպասում կա մարդոց մեջ, բայց այդ սպասումը թող չլա նոր տարիներեն։ 22 թիվն է, ինչ լավ տարի է, օ, 22, 20-ն ալի բրթե լավ էր, բայց մեր հայ ժողովրդի համար հեչա լավ չէր։ Բայց եկեք սիրելներ, մեր սպասումն է չլա այդ նոր տարին, մեր սպասումը լա նոր հայտնություն են, նոր ձերքի մեկնում են, այս որ ձերքը մեկնվի մեզի, մեր Տեր Հիսուս Քրիստոսի կողմեն, այդ ձերքը ընդունենք, ասենք Տեր, այս ձերքը ես ընդրեցի, բռնեցի, հիներն անցան, ամեն բան նոր եղավ, ես նոր ընտանիք ունիմ, իմ ընտանիքի մեջ եղած ցավերը անցկեցան, ամեն, ասեք ամեն, Փառք Տիրոջը, հալելույա, եւ հիմա մենք այսօր հրաշալի ծրագիր ունենք, հրաշալի, մեկը մյուսեն, ես ա մեծ սպասումով եկած եմ, շատ բան մենք կրնալա նույնիսկ միջոցառման միջոցով, ոչ միայն խոսելու միջոցով, այլ երկերու միջոցով ու միջոցառման միջոցով հասկնանք, թե մեր Տերը մեր կյանքերու մեջ ինչ ճերեր է։ Հիմա ես հոստեղ գուսեմ կանչեմ իմ տիկնոջը, այսօր երբ որ իրեն պահմա արծուցիսի ինչ կա սրդիտ մեջ, որ գուզես խոսիս, այնպիսի բան սա, որ ես չեմ ուզեր ադի գրգնեմ, ես շատ օրհնվեցա, շատ։ Եկեք հիմա էլ մեր սրդերը բացած լսենք Աստուծո մեծ խոսք իր միջոցով ու հետո կշարունակենք մեր ծրագիրը։ Ամեն։ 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 Փառք Հիսուսին։ Ես ալ գմիանամ աս աղվոր շնորհավորանքներուն եւ գշնորհավորեմ աս բացառիկ ծնունդի առիթով։ Ինչու բացառիկ ծնունդ, որ իրով բացառիկ է։ Եթե իմ քու ծնունդը դարեթարցդ գլա, մեզի գշնորհավորեն, չէ՞։ Բայց աս դարեթարցի առիթով մենք որու գշնորհավորենք, մենք չենք դառնալ շնորհավորել Հիսուս Քրիստոսին։ Մենք իրեն շնորհակալություն գսենք եւ իրար գշնորհավորենք, գսենք. մեր Տերը ծնավ, մեր Փրկիչը ծնավ, մեր Լույսը ծնավ։ Աս Ծնունդը համ ոչ միայն համաշխարային է, ինքը այլ նաև համադիեզերական է, դիեզերական նշանակություն է, աս ծնունդին պատրաստվեցան երկու փանակ, սատանան ամեն փաները, որպեսի չի ծնի և ծնել են վերջալ խեղտե, բայց միևնույն է ինքը բարտված է և Հիսուսը ծնավ, աս սահմանապակ Աստված եկավ ծնավ սահմանապակության մեջ, որպեսի թուն ժառանգես հավիտենական կյանքը։ Այն Աստված, որ արդարություն եւ սրբություն է, եկավ իր վրա, առավ մեր մեղքերը, ծնելով, ծնավ, որ առնե մեր մեղքերը, որպեսի մենք ծնենք արդարության կյանքի եւ սրբության կյանքի մեջ։ Ինքը եկավ, ծնավ առնելու մեր խավարը, որպեսի մենք ծնենք լույսի մեջ։ Ինքը եկավ Արավ անեցքները ծնավ, որբեսի առնե անեցքները աշխարի, որբեսի թուն ժառանգես երկնային օրհնությունները։ Աստված մարդ դարձավ, որբեսի մարդ դառնա ծնավ, որբեսի դառնա մարդ, որբեսի մարդը դառնա աստվածային լիությունով լեցուն։ Աստվածային էությունը հաղորդ կարողանա ինքը առնել այդ աստվածայինը եւ աստվածայինը ժառանգ է։ Ինքը ծնավ, որ առնե այն ամեն մահը, խավարը, աղքատությունը, հիվանդությունը, դխրությունը, չարությունը, անհույսությունը, չոր դեղերը, անապատները, որբեսի մենք ծնենք ջրդի, այսինքն ջուրերով լեցուն դեղը, որպեսի մենք ծնենք ուրախության կյանքի մեջ, որպեսի մենք վերստին ծնենք հավիտենական կյանքի մեջ։ Ահա ասորով է բացառիկ աս ծնունդը, աս բացառիկ եւ ճակատագրական ծնունդը։ Թող աս սուրբ ծնունդը քեզի համար նույնպես բացառիկ լա, որպեսի քո կյանքիդ մեջ ծնեն միայն ու միայն Աստծո գամքը, միայն ու միայն իր ժամանակները, միայն ու միայն իր ծրագրերը, իր ճանապարհները։ Եվ ամեն խավար մեռնի խաչի վրա, հա մեր զարդարանքը աստղերը լեցուն եւ խաչը թրած ենք, եւ մասնավոր խաչը չենք անած, որովհետեւ աստեղ ամեն փրկության պատմությունն է, ծնավ, որ մեռնի, որ հարություն առնե եւ հարություն եւ դա քեզի եւ քու ընտանիքը եւ քու սերունդները։ Ամեն։ Ամեն։ Ամեն եւ արժանի է ասանք Աստված, որ ցկեց երկինքը, երկնային փառքը, որպիսի հակնե մարդկային ապականացու այդ աս էությունը, որպիսի սահմանափակվի աս մարմինը, որ պիտի մեռնե, ադիկա հակվի,
որբիսի մենք հետո հարության մեջ կարողանանք ընդունենք երկնային փառավոր մարմինը։ Ամեն, ամեն արժանի ասանք Աստված լալու երկրպագված եւ պատվված մեր ամեն դաղանդներովը, մեր ամեն շնորհքներովը, մեր ժամանակովը, մեր ուզելովը, մեր սրտի հոժարությունով անոր համար մենք պատրաստած ենք ծրագիր, որ մեր մանուկները, պատանիները, երիտասարդները, ամեն ստեղծագործական թիմը, ով զարդարեց, ով աշխատեց, ով կազմակերպեց, ով թրավ, ով զարդարանքը իրականություն դարձուց, եւ աս ամենին արժանի է ինքը, որտեւ ինքը զարդարեր է աս աշխարը, զարդարեր է քեզի, իր փրկությունով զարդարեր է քու կյանքդ։ Կարևոր է թե մենք որքան ասիգա կգիտակցենք եւ ասի մեր սրտերու մեջ ամեն օր չի բավեր քեզ Տեր, շնորհակալություն ասեմ թե դու ինչ ըրիր քու ծնունդովդ, ինչ ըրիր քու խաչելությունովդ եւ ինչ ըրիր քու հարությունովդ։ Եվ ասենք Աստված արժանի է, ինչպես մոգերը բերեցին այդ պատվական թակավորին պատիվ տալու արժանի նվերը, զմուրսը, կնդրուկը եւ ոսկին որ բերեցին։ Եվ ասիկա պիտի գոչենք սիրո նվեր մեր Տերոջը։ Մենք սիրուն սիրով պիտի պատասխանենք, որտեւ հայրը սիրեց դվավ որդին, որդին սիրով եկավ, մահ ծնավ, մահացավ մեր մեղքերու համար, մենք էլ սիրո պատասխանը պիտի տանք իրեն։ Մենք կսիրենք քեզ, մեր հայր, մեր որդի Աստված, մեր Սուրբ Հոգի Աստված, մենք անչափ Տեր, չիգամ բարեր նկարագրելու այդ մեծ գործը, որ դու նրած ես Հիսուս քու քալովդ, քու ծնունդովդ Տեր, քու խաչելությունով եւ քու հարությամբդ Տեր։ Ասի բարսապես մեր շնորհակալությունն է քեզի, մեր սիրո նվերն է քեզի Տեր, եւ ոչ միայն ասի գա, այլ մեր Պարը, մեր Թատրոնը, մեր կյանքը, մեր սիրո նվերը թող քեզի լա մեր Աստված։ Մեր ամենակարող Աստված, մեր ելնելը, մեր մտնալը, մեր խոսիլը, մեր նստելը, մեր վարվելը, մեր պատասխանները ամենը թողնան սիրո ընձաներ քեզի Տեր, արժանի քու թակավորական էությանդ մեր Աստված։ Մենք շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք անսահման, փառք ես Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի Աստված։ Հալելույա, հալելույա։ Հալելույա։ Հիացած բանով որ Տեր Հիսուս այս աշխարհը զարդարեց։ Ժողովուրդ, գրնալալ բարս բան է մեզի համար։ Մենք միշտ ծնած չծնած մենք լսեր ենք իրակնորյա դպրոցներ են, դուք եք լսած, մենք սովետական աշխարհի մեջ ենք ծնած, հոնդեղը չկար այդպիսի գիտություն, բան անաբադի նման էր։ Դուք գոնե որոշ չափով լսեր եք, մեզ համար նման նորություն էր, նման նորություն էր ու Աստված կա մեզի համար հնությունը եւ բարձը աներ, որ մարդը գաբիկեն առաջացիր։ Մենք ատենք սորված դբրոցի մեջ, բայց եւ որ այդ նորույթի պես եկավ, օ, գիտեք, ատկի առաջ ինչ էր, ինչն էր հետաքրքիր, որ աշխարհն անարդար էր։ Եթե Հիսուս չկար, այս աշխարհ շատ անարդար կլար, Աստվածալ անարդար կլար։ Գրնա զարմանաս ասած խոսքի վրա, բայց երրորդի առաջի Տիմոթեոս 3-րդ գլուխ 16-րդ համարը գսե, Աստված հայտնվեցավ մարմնի մեջ, հետո գսե արդարացավ։ Ես, դուք լավ գիտեք, որու շուրջն է, որ մենք գաբրին կամ իրենք մեր շուրջը գաբրին, շատ լավ գիտեք, այլագրոնները։ Իրենց համար Աստված չէ մեր Տերը, բայց մենք քիչ առաջ կարդացինք, որ սքանչելի, խորհրդական կամ խորհրդակից հզոր Աստված։ Սիրելիներ, Հիսուս, եթե Աստված չլար, նորեն արդար չէ։ Հետաքրքիր բացատրություն է, չէ՞։ Հիսուս, եթե Աստված չլա, արդար չէ, ոչ Աստված է արդար, ոչ կյանքն է արդար, ոչ ինքան արդար չէ։ Բացատրեմ այսպես, ես միշտ որ իրենց կքարոզեմ, Հարութը լավ գիտե, երբ որ գերտամ մեկում հետ կխոսիմ, դու գիտեք անունները, տարբեր անուններ են, կխոսիմ իրենց հետ, կսեմ, նայր, դու նա այս աշխարհի մեջ չարչարվել ես, չէ՞։ Գսի, հա։ Հիմա է չարչարանքը, ամեն ինչ դյուրին չէ, չանքերով է, քրտինքով է, ասանք է, անանք է։ Ու վերջը ինչ որ մեկը գա, որ քու կյանքի համար, ապրած կյանքի համար քեզ պետք է դադե։ Գելես դադվելու։ Դեսնես մեկը նստած է իր парքի մեջ,
գրնալալ, ասենք Դադաստանի նշան կա, չէ, ճագուճ կա, ճակ կներեք այս արդարությանս համար, այդ ճագուճ բառը, մուրջ հայերեն, մուրջը ձերքն է, կամ կշերքին բանը կա, որ արդարադատության նշանն է իբր թե բան, իբր թե այս աշխարի մեջ, ու հանկարծ քեզ մեջ հաշիվ կբանջի, ինչ էր իր տուն, դու ասանք, դե ես տկար էի, մարմինի մեջ էի, բաբաս աս տկարություն ուներ, մամաս աս տկարություն ուներ, ես աս տկարությունը, հաճիս պարկի մեջ նստողին պիտի ասես, դու ինձ ինչ պիտի հասկնաս, ինձ դու չես կարնա հասկնաս, դու պարկի մեջ, ես մարմնի մեջ, դու հրաշքի մեջ, ես տարաբանքի մեջ, չենք կարնա, չես իրար հասկնանք, ինչը դու գիտես հիվանդությունը ինչ է, մենք իրեն պիտի հարցնանք, կահի վրա նստողին, ես այլակերոններու տեսանկյուն ենք խոսիմ, գլսեք թե չէ, ու հանգարց, այդ նույն աստված, որ պարքի մեջ նստած եք սե, ասաց այդ հարցումներուն ամենուն կպատասխանեմ այո, ես գիտեմ տկարությունն ալ ինչ է, ես գիտեմ հիվանդությունն ալ ինչ է, ես գիտեմ հոգնածությունն ալ ինչ է, ես գիտեմ փառքն ալ ինչ է, ես գիտեմ ամոթն ալ ինչ է, ես գիտեմ փառքի մեջ ըլալը, եւ ես գիտեմ թուքերով ծածկված ըլալը, ես գիտեմ առողջ ըլալը, ես գիտեմ ամենա սարսափելի հիվանդություններով լեցված ըլալը, հանկարծ մարդը պիտի սարսափի, դու ամենագարող աստվածն ես, որ երբեք չի գիտեր այդպիսի բան, դու փառքի մեջ ես միշտ, ինչպես դու կգնաս այսպիսի բաներ հասկնաս, ինքսը ես եղել եմ մարմնի մեջ, ես 100% մարդ եղել եմ, մարդկային տառապանքի, մարդկային մարմնի, եւ ամենաստոր չարչարանքները ես ունեցել եմ, ադոր համար ես արդար եմ, ինչ իրավունք ունի մեկը չպահանջելու մեզ մե, եթե ինքը տված չլա, իրավունք ունի աստված պահանջելու քեզ մե, եթե ինքը տված չլա, չունի, բայց ինքը տվեր է, գինեվակա ես դու, ինչ հրաշալի խոսք էր ասի, ես չեք պատկերացնել, ինքը գրնալա պարզ է, բայց ինձ համար ցնցող բանն էր, անսահման աստված, անսահմանափակ աստված, եկավ մտավ սահմանափակության մեջ, մի կատ պատկերացուցեք, այն չէ որ դու պալատի մեջ կապրիս, երտաս խրճիտի մեջ ապրիս, ավելի սարսափելի է, գիտեք ուր ծնավ այդ աստված, աղտոտ մսուրի մեջ, աղտոտ ուր որ կենթանները կծնեին, մենք ասանք չեմ գիտեր, հոս չենք տրած մսուր, չենք տրած, չէ, մեր դուներու մեջ, օրինակ կտնենք, արանք ռոմանտիկ է, լույսը գվարենք, ասանք գզարտարենք, շատ ռոմանտիկ է, գարձես գուզես ասանք մտնես այդ մսուրի մեջ, յա, բարի քալուստ, մեկ հատ ծնող գիներուն ասեք, որ դուն ծնիս գոմի մեջ, ռոմանտիկ է դի, հիմա է ռոմանտիկ, լույսերն ա վարված, լույսը չկար կա, ոչի բան չկար, աղպի հոդը կար, վիրուսները կային, բակտերիները կային հոնդեղը, ու հոնց ընավ, տեղ չեղավ իրեն համար, պանտոքները չընդունեցին ասին, տեղ չկա կներեք, ես պաղած է, հաջս էր են, հաջս ֆունդուկ, ֆունդուկն ու պանտոքը նույնն են, Հիսուսի համար տեղ չեղավ, ուր ծնավ մսուրի մեջ ամենաաղտոտ վայրը, գրնակ երևակայեք, ասի ռոմանտիկա չէ, ասի իրականություն ու դարըն, լեղի իրականություն, հետո հյալ, դուն ունիսք ու աղդոտ մտածելակերպը, ես դուն, իրար հետ միասին բոլոր մարդկությունը, ու հանկարծ որոշեց կամ մեր ներս ապրի, մսուրեն բեթար այդ բառը կներեք, որ ասեմ, մսուրեն սարսափելի, այդ մեր մտածելակերպը, ես միշտ այդ հարցումը կսիրեմ, չեք ուզեր, չէ էկրաններու վրա հանկարծ տրվի, ու ձեր ամեն միտքերը մարդիկ կարդան, ձեր պատկերացումները, ձեր ներսը եղածները հանկարծ ֆիլմի նման ցույց տան, խայտառակություն է, համաձայն եք թե չէ, եկավ հոնդեղը, Հիսուս ջան քեզի կսիրենք, բայց ներսը ուրիշ բան է, ներսը ուրիշ բան է, հոն եկավ գաբրի, հոնդեղը թերել մանկություններ շատ երևի չգիտակցես թե ուր ծները Հիսուսը, բայց հիմա որ ծները մեր սրտերու մեջ, ադի արդեն յուրահատուկ է, անպացադրելի է, հասկնանք թե չէ, հոս է անընդհատ ինքը մեր մտքերը գիտե, չարդայդած գիտե մեր մտքերը, ահավոր է ժողովուրդ, ինչպես կրնայինք մենք դա իր երազանքը լայնք, հասկնանք ասի թե չէ, որ ինքը կա մեր մեջ ապրի, մեր նստիլը գիտնա, մեր գենալը գիտնա, մեր մտածածը դեռ չմտածածը գիտնա, ահավոր է, ինչ կրնանք իրեն համարենք,
դառնանք իրենպես նմանենք իրեն, ասենք Հիսուս դու եկար ծնար այս աշխարհի մեջ, մենք քո անունով վերստին ծնանք, որ քո հետ ժառանգակից ընանք ու հավիտյան միասին ընանք, ամեն, եկեք ոտքի կենանք, շարունակենք երկրպագել ու հետո կշարունակենք արդեն մեր միջոցառումը, թեև չեմ տեսել ես աչկերովս երբեք, հավատքով եմ տեսել քեզ իմ Տեր, թեև չեմ տեսել ես աչկերովս երբեք, հավատքով եմ տեսել քեզ իմ Տեր. Հավատքով եմ հիմա, ես փրկված, հավատքով
խավար երկրի վրա հավատքով քեզ պիտի միանա հավատքով ես պիտի քեզ մոտ գամ Հալելույա ողջ փառքը քեզ Հիսուս Օրհնյալ եք ու ծնունդը Տեր Օրհնյալ եք ու ծնունդը աշխարի մեջ Օրհնյալ եք ու ծնունդը մեր սրտերու մեջ Օրհնյալ եք ու ծնունդը մեր մտքերու մեջ Օրհնյալ եք ու ծնունդը մեր ընտանիքներու մեջ Օրհնյալ եք ու ծնունդը մեր երկրի մեջ Օրհնյալ եք ծնունդը մեր հայրենիքի մեջ Հիսուս Քրիստոս ամենակարող Աստված Որ ես եւ որ եյ եւ որ շուտո պիտի կաս Հալելույա Ամեն, ամեն, բարձր ծաբարեք Տիրոջը։ Տեր արժանի է։ Ամեն, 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 ամեն։ Որչ փառքը իրեն։ Միայն ու միայն իրեն։ Ամեն։